Դերասանուհի Անի Երանյանը բիզնես է հիմնել Միացյալ Նահանգներում։ Ինչպես պարզ է դառնում Instagram-յան հարթակից, դերասանուհին որոշել է զբաղվել միջոցառումների կազմակերպմամբ։ Ավելենք, որ վերջին տարիներին Անի Երանյանն արտաքնապես կտրուկ փոխվել է։ Նա գնալով նմանվում է տղայի իր կարծանրվածքի և սպորտային հագուստների համար։ Շատերը սա կապում են Անի անձնական կյանքում տեղի ունեցող երևույթների հետ։ Նշենք, որ դերասանուհին չի ցածնում, որ տևական ժամանակ ունեցել է նյարդային խնդիրներ, ավելին՝ տեղահաբեր է օգտագործել։